Նախորդ ճեպազրույցի ժամանակ ձեր խմբակցության անդամ պարոն Կարնիկ Դանիելյանը հայտարարեց, որ դուք նույնպես սոցիոլոգիական ներքին հարցումներ եք արել եւ բավականին լավ արդյունքներ եք արձանագրել։ Ի՞նչն է պատճառը, Տիկին Վարդանյան, որ չեք հրապարակում այդ հարցումները, եթե այդքան բարենպաստ պատկեր է ձեզ համար ձևավորվել։ Երկրորդ հարցը վերաբերում է ձեր ընդդիմադիր գործընկերների կողմից ձեր հասցեին վերջին շրջանում ակտիվացած կոշտ քննադատությանը, վստահ եմ հետևել եք հատկապես երրորդ նախագահի թիմից ձեզ ուղված կշտամբանքներին, որ դուք մասնակցելով խորհրդարանական ընտրություններին պառակտում եք ընդդիմադիր դաշտը, ավելին փոշիացնելու եք ընդդիմադիր բևեռի ձայները։ Այս կշտամբանքներին պատասխան ինչ կասեք եւ երեք ձեր մեկ այլ գործընկեր պարոն Իշխան Սաղաթելյանը ենթադրում եմ հայրենադարձների հետ երկրորդ նախագահի հետ հանդիպման շրջանակներում հայտարարել է, մեջբերում եմ, հստակ հայտարարել ենք, որ ընդդիմադիր դաշտում մենք չունենք թիրախներ, մեր թիրախը օրվա վարչախումբն է, իսկ ընդդիմադիր դաշտի ուժերը մեր գործընկերներն են, պայքարի ընկերները։ Բայց հաճախ մեր այս կոչը այլ կերպ է մեկնաբանվում եւ դաշտում հայտնված ինչ որ նորեկներ, չեմ հասկանում, մեր դեմ են պայքարում, թե այսօրվա իշխանության։ Պարոն Իշխան Սաղաթելյանը ում նկատի ունի նորեկներ ասելով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցումների հետ կապված քաղաքական ուժը հուսով եմ Հայաստանում դեռ այդ ազատությունը կա հարցումներ իրականացնելու իր համար ու հրապարակել չհրապարակելը իր որոշման տիրույթում է։ Մենք հարցումներ իրականացնում ենք մեզ համար, տեսնելու մեր որ նարատիվները ինչպես են աշխատում եւ որ ուղղությամբ պիտի շարունակենք աշխատանքները, եթե ձեզ շատ են հետաքրքրում հարցումների արդյունքները, հենց հիմա հրապարակեմ դրանցից մի դրվագ, ըստ հարցումների ոչ միայն մեր իրականացած, բայց նաեւ մեր իրականացրած Նիկոլ Փաշինյանը ոչ միայն չի կարողանում ձևավորել մեծամասնություն, այլ նաեւ ընդդիմադիր ուժերը այս պահին հանրագումարում ունեն ավելի շատ արդյունք, ունեն ավելի շատ ձայներ, քան Նիկոլ Փաշինյանը։ Կոնկրետ արդյունք հրապարակեցի։